2016-2017 ուսումնական տարվա 12-րդ դասարաններում սովորողները պետական ավարտական քննությունները ցանկության կարող են հանձնել դեկտեմբերին։ 12-րդ դասարանցիների այն աշակերտներին, ովքեր տվյալ առարկայից միասնական քննություն չեն հանձնելու, հնարավորություն է ընձեռել միայն ցանկության դեպքում իրենց ավարտական քննությունները հանձնել դեկտեմբերի ամսվա վերջին և դրանից հետո զբաղվեն միայն իրենց այն առարկաների քննություններով, որից պետք է միասնական քննություն հանձնեն։ Իհարկե դա միայն ու միայն ցանկության դեպքում։ Խոսքը գնում է այն առարկաների մասին, որոնք աշակերտների համար մասնագիտական չեն լինելու, և դեկտեմբերին քննություն հանձնելուց հետո աշակերտներն այդ առարկաները երկրորդ կիսամյակում չեն ուսումնասիրելու։ Ճիշտն ասած, իմացա համացանցով, քանի որ հստակ տեղեկություն չկար դպրոցում, իսկ տնօրենը, որ եկավ, ասավ, որ արդեն հաստատվել է, ես ընտրեցի 3 առարկաները, որոնք իմ մասնագիտության համար հարկավոր էր. Մաթեմատիկա, հայոց լեզու և անգլերեն։ Ճիշտ է, շատ կարևոր է մեր համար, որ ընտրենք այն առարկաները, որոնք հետագայում մեզ պետք են գալու։ Ճիշտ է, բոլոր առարկաներն են հետագայում պետք են գալու, բայց մասնագիտականը ավելի պիտանի առարկաներ են, ու ինձ թվում է շատ լավ ծրագիր է սա, բայց մեր ժամանակը շատ քիչ է քննության պատրաստվելու համար։ Ես հանձնելու եմ դեկտեմբերի 29-ին հայոց պատմություն առարկան։ Ուսովան ամեն ինչ լավ կլինի։ Ալավերդիում ավագ և միջնակարգ դպրոցների 12-րդ դասարանների աշակերտներն արդեն տեղյակ են փոփոխության մասին և ցանկության դեպքում քննությունները կարող են հանձնել դեկտեմբերին։ Եղիշե Չարենցի անվան դպրոցի 12-րդ դասարանի բոլոր 6 աշակերտներն էլ ցանկություն ունեն քննությունները հանձնել դեկտեմբերին։ Հայոց պատմություն առարկան հանձնելու են բոլոր 6 աշակերտները, իսկ մաթեմատիկա առարկան 4 աշակերտ։ Մենք նկատում ենք, որ կրթական համակարգը պրպտումների որոնումների մեջ է, դրա առապացույցն էլ այս վերջին այս ուսումնական տարվա նորությունները, որը քննությունները պետք է անձնեն, որոշ այն, որ իրենք չեն ընտրում որպես բուի քննություն, պետք է անձնեն դեկտեմբերին։ Իհարկե սա շատ լավ կլիներ, գուցե և ավելի լավ, քան պատկերացնում ենք, սակայն մինչև օրենքը հասունացավ, մինչև հասավ մեզ, պատճառն աչեր, որ լոռին Երևանից հեռու է գտնվում, պարզապես մինչև օրենքին ծանոթացանք, այս եկան այս շրջաբերականներ և այլ եւ այլն, բավականին երկար ժամանակ անցավ և փաստորեն աշակերտին մնում է ոչ ավելին, քան այս քննությանը պատրաստվում 1 ամսում, իսկ դա ֆանտաստիկ կարճ ժամանակահատված է աշակերտի համար, մանավանդ որ ինքն է ծանրաբռնված այլ դա միակ առարկան չի, կոնկրետ ես խոսում իմ պատմությունից, և առջևում էլ էլի քննություններ կան, ուրեմն ուստի այստեղ 1 ամիսը շատ նվազ ժամկետ է։ Դեկտեմբերին քննություն հանձնելու համար աշակերտները դիմումները դպրոցի տնօրենին ներկայացրել են մինչև դեկտեմբերի 1-ը։ Դիմումները ուղարկել են ԿԹԿ-ը, հիմա մենք ընդհանուր թվով կստանանք, որ ասենք Թումանյանի տարածաշրջանում դպրոցների անուններով առանձին-առանձին ծրարները կստանանք, այդ օրը կգա տնօրենը մեզանից կստանա, կտանի քննությունը անց կկացնի։ Քաղաքից ու տարածաշրջանից դեկտեմբերին պետական ավարտական քննություններ հանձնող աշակերտների թվականակի հետ կապված տվյալները դեռևս ամփոփված չեն, ասում է Կարինե Մելիքսեթյանը, դրանք հայտնի կլինեն մի քանի օր անց։ Արդեն հաստատված է քննությունների անցկացման ժամանակացույցը, ըստ որի հայոց լեզու և գրականություն առարկայից գրավոր քննություն աշակերտները կհանձնեն դեկտեմբերի 26-ին, մաթեմատիկա առարկայից դեկտեմբերի 28-ին, հայոց պատմությունից դեկտեմբերի 29-ին, ռուս գրականության բանավոր ռուսերենով ուսուցման դասարանների համար ուսումնական տարվա առաջին կիսամյակի ուսումնական պարապմունքների վերջին շաբաթվա ընթացքում, նույն ժամանակացույցով աշակերտները կհանձնեն նաև ֆիզկուլտուրայի ամփոփիչ ստուգարկը։ Մերի Կոլորյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։